Մեր թաղի տղերքը հեռուստասերիալի գլխավոր դերասաններ Թելման Խաչատրյանն ու Էթերի Ոսկանյանը համատեղ հոլովակ են հրապարակել, որին գիծ գրել են. Ես և Թելմանը անչափ շնորհակալ ենք, որ այս ճանապարհը կիսում եք մեզ հետ։ Նշենք, որ նախագծի պրոդյուսեր Ելենա Աշակյանն Instagram-ի ռեջիստրի բաժնում հայտնել էր, որ օրեր առաջ կայացել է նախագծի վերջին նկարահանումը և շուտով հեռուստասերիալը կավարտվի։ Դերասանները ոչ երգում են, ոչ էլ հաստատում իրենց իրավեպի մասին լուրը, սակայն շարունակում են սոցիալական ցանցերի իրենց էջերում հրապարակել համատեղ լուսանկարներ և հոլովակներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։